Կարող է մեկ էլ։ Պարոն Մինասյան, ինչու եք Հանգիստ, երեխեն կվախենա, մեկ քիչ հեռու կան։ Պարոն Մինասյան։ Հեռու կան, հեռու։ Պարոն Մինասյան։ Պարոն Մինասյան, ասում են, որ դուք վարչական ռեսուրս եք։ Չէ, րոպե, բոլորիս օպերատորները։ Ժորժ ջան, ուզում եք հարցազրույց տալ, հələ հեռու գնացեք ու հերթով խոսեք։ Մի րոպե, մի րոպե, լրագրողներ, խնդրում եմ, բացվեք։ Որ երախու կոշիկը բերեք մեկը։ Լրագրողներ, խնդրում եմ, բացվեք, որ կադր ունենանք։ Մեկ քիչ հեռու գնացեք։ Կամերան է նկարում։ Էսի պահեք, էլի որ։ Բոլոր դեկը հասնում են ձայնը։ Բերը բարձրանա, բերը բարձրանա։ Մի հատ Ժորժ ջան, էս հետ կերտամոր տարածություն մնա, դուք նորից կուկա։ Պարոն Մինասյան, ձեր քարոզարշավի ընթացքում Քո հարցերին չեմ պատասխանում։ Մեծ չեմ ուզում։ Այ քեզ Պարոն Մինասյան, ձեր պատասխանները պրոբլեմատիկ եղան, ես եմ մեղավոր որ հարցերը։ Հարցերին չեմ Պարոն Մինասյան, լրագրող եմ, բարի եղեք։ Ես սև ու սպիտակ չեմ, սպասի։ Պարոն Մինասյան, դուք վարչական ռեսուրս եք կիրառում։ Զարգացող Գյումրու։ Գյումրեցի Երեխեք, հերթով հարցեր տվեք։ մեր երեխաների համար ապագա 5 տարիներում զարգացող Գյումրի տեսնելու համար, մեր երեխաների համար համերաշխ քաղաք ունենալու համար մեր գյումրեցիները շատ գիտակից են, իրենց ընտրությունը այսօր կկատարեն, վաղը բոլորը համոզված կլինեք։ Աստված բոլորիս օգնական։ Ստես Պարոն Մինասյան, ասում են, որ ՔՊ-ն ձեր ռեյտինգը իջեցրեց։ Անպայման։ Պարոն Մինասյան, ՔՊ-ն ձեր ռեյտինգը իջեցրեց։ Այսօր մի քանի ժամ է մնացել, ժողովուրդ ջան, բոլորդ կհամոզվեք, բոլորդ կհամոզվեք։ 50+1։ Շփվել ենք, դուք այսպիսին չէիք։ Ես էլի այդպիսին Սենց չեմ։ եք պատրաստվում Անի ջան, շփվել։ ես մի րոպե։ Ես այնպիսին եմ, ինչպիսին կամ, տարբեր ատորներ փոխել եմ, գյումրեցիները ինձ ճանաչում են, որևէ ատոր, որևէ պաշտոն, որևէ այլ բան ինձ կյանքում չի փոխի։ Նաև կուսակցություններ եք տարբեր փոխել։ Ես իմ որդուս եմ խոստվել, որ մենք զարգացող Գյումրի, համերաշխ, խանգարում ես, համերաշխ հասարակություն, եւ էլի ասեցի, գյումրեցիները այսօր իրենց քվեարկությամբ ապացուցելու են այդ ամենը, չէ՞։ Ստեսում, ստեսում։ Գրիգորյանի հետ ինչ է եղել, Մարտուն Բան չի եղել, մեր ընկերներն, ում ինձ ապտակող չի ծնվել, Մարտուն Գրիգորյանը հերքել է, լրատվությամբ հերքել է, Չի պատասխանել, որևէ բան չի հերքել է, ասել է միջադեպ չի եղել, չի ծնվել այդպիսի որևէ մեկը, խնդրում եմ, այդպիսի մանիպուլյացիոն հարցեր մի տվեք, ստեսություն։ Պարոն Մինասյան, պարոն Մինասյան, դուք 50+1 կհավաքեք։ Անպայման, անպայման։ Ալեն Սիմոնյան, եթե չհավաքեք, ում հետ է կոալիցիա կազմելու։ Ինձ խորհուրդ միայն ընտանիքիս անդամները կարող են տալ։ Մի ժամ, մի Որտեղից ասես մարդ է մարդ չէ բերել, սխալ։ Պարոն Մինասյան, դուք վախենում եք նորից կսխալվեք, դրա համար չեք ուզում հարցերի պատասխանել։ Պարոն Մինասյան, մենք հարց ենք տալիս, դուք պրոբլեմատիկ պատասխաններ եք տալիս, դուք իրականանում եք Սա սա պակա։ Կներեք, Սա պակա, ասում ենք, կհանդիպենք։ Որ թողեք, էս տանք ձեր ցավը տանեք։ Մարտուն Գրիգորյանը։ Սա մը, սա պակա։ Սա պակա, կհանդիպենք, կհանդիպանք վաղը, կգաք շնորհավորելու, հանգիստ կնստենք բոլորիդ հետ, հետաքրքիր զրույց կունենանք։ Այո, քեզ էլ վաղը իմ հաղթանակով պայմանավորված քեզ էլ քու հարցերի դե, այո, ու կներեմ քեզ վերնագիր գրելու համար։ Եղավ։ Դե պետք չի։ Որտեղ է հաղթում։ Լավ, ժողովուրդ ջան, թողեք։ Պարոն Մինասյան, Մարտուն Գրիգորյանը դուք առաջ էլ էիք Արցախը ատում, պարոն Արցախը ես չեմ ատում։ Ասում չգիտեմ, ՔՊ մտնելուց հետո եք ատում, թե առաջ։ Այդ հարցերի։ Ասում են Արցախը ձեռք չի տալիս, ասում են Արցախը վերաբերմունքը Փաշինյանին դուր գալու համար է։ Իսկ ՀՀԿ Պարոն Մինասյան, ասում են, որ ՔՊ-ն ձեր ռեյտինգը իջեցրեց։ Առողջ է, Եթե նորից առողջ, պարտվեք։ առողջ։